Ուզում եմ շնորհակալություն հայտնել, իհարկե նախարարության ոլորտները շատ են, շատ ավելի լավ կլինի, որ ասուլիսի միջոցով մենք բոլոր ոլորտներին կարողանանք անդրադարձ անել, հարգելի գործընկերներ, շատ կարևոր աշխատանքներ են արվում շատ տարբեր ոլորտներում, որոնք ցավոք ոչ միշտ է, որ ընդհանրապես լուսաբանվում են, եւ կուզեի, որ մեր բոլորի ուշադրությունում հաջորդ տարի լինեն նաեւ այդ ոլորտներն ու այդ աշխատանքները։ Ու մի բան կուզեի ասել, առջեւում այսպես կոչված ոչ աշխատանքային տոնական օրեր են, բայց մեր համակարգը աշխատելու է, եւ ուզում եմ բոլորին այս մասին տեղեկացնել եւ սիրով հրավիրել, մեր թանգարաններն են աշխատելու, բաց են լինելու Գառնին եւ Զվարթնոցը, եւ հույս ունեմ, որ մեր քաղաքացիները այս ժամանակահատվածը կօգտագործեն նաեւ մեր հաստատությունների աշխատանքին ծանոթանալու, թանգարաններ այցելելու, ներկայացումներ դիտելու համար։ Սիրով բոլորին սպասում ենք եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել մեր այն աշխատակիցներին, որոնք այդ օրերին աշխատելու են, որ մյուսների ոչ աշխատանքային օրերը լինեն ավելի հագեցած եւ ավելի որակյալ։ Շնորհակալություն։